Kraka kënë të cemi 5 pere të rrë e borinqë. Cema kanë karkot kërraqë. Nuk me t'inqë su stalë. Աչքը տեսնում ականջին չի հասնում հակակարգտակայանների ձայնը, եթե դրանք նախորեին կրակեին, տեղացած ուժեղ կարկուտը չէր հասցնի վնասել այգիներն ու բանջարանոցները։ Գետաշենցները նեղված են ոչ թե բնության անբարեհաճությունից, այլ կայանների լռությունից։ Հակառակի նման այս տարի այգիներն ապահովագրված չէին։ Այդ ժամանակ որ ապահովագրված էր, այդ ժամանակ նորմալ կրակում էին։ Ժամանակին կրակում էին, ասենք չէր տենում ամբա եսիմ ինչա չգիտես ինչա նոր կրակն, արև նորմալ եղանակին ասենք տենում իր կրակմին, իրանք շուտ էին, այդ ամենից շուտ են տենում։ Սա չարթածա։ Սառցե գնդիկների անընդհատ հարվածներից ճյուղերը կոտրվել, բերքից գալի մասը թափվել է։ Աղետալի է հատկապես Ծիրանի, Խաղողի, Սալորի, Դեղցի, Կերասի այգիներում։ Եթե ծառերի վրա դեռ պտուղ կա, դրանք էլ ծակծկված են։ Վաճառքի համար ոչ պիտանի։ Որն էլ փրկվել սաղ վերքա, սաղ վերքա վրեն, էդի ոչ մի բան, էդի եթե այսօր, էդի ոչ մի տեղ գործարան դելի, երևի չվերցնի, նեխելու էսի։ Չնեխել էսի, տարարով բդյարնի։ Էսի արդեն թարամել է, կտրազա, ինքը մնացել է վրե։ Գետաշենցները խմբերով այգուց այգի են անցնում, զննում աղետի հասցրած վնասը։ Այս տղամարդը, որ մոտ կես տոննա վաղահաս կերաս պետք է հավաքեր, չհասցրեց։ Կարկուտն ավելի շուտ հասավ ծառերին։ Այս քաղելու գիլազ էր։ Սաղ տագը թափած, ծրիվ խփած։ Կարկուտից տուժել է Մեծամոր, Բաղրամյան և Խոյ համայնքների մոտ 15 գյուղ։ Գետաշենում ընտանիք չկա, որ վնաս կրած չլինի։ Մեկ օրվա ընթացքում երկու անգամ կարկուտ է տեղացել 10-ից 15 րոպե տևողությամբ։ Մարդիկ, որը վարկով, որը պարտքով ծախսեն արել, այգին բուժել, բերքի հասցրել, բայց մի քանի րոպեում կարկուտը տարավ։ Ծաղ մարդիկ վարկերի տակ, տոկոսների տակ կնես չի, որ ձեռները փոխկա, արե բանեն կարելի։ Ծաղը տոկոսներով վերցել են բանկերից, հիմա հեսա բանկերը պետք է գան մարդկանց գույքերին կալանք դնենք։ Հանձնաժողով են ձևավորում, որ կան վնասի չափը, տեսնենք ինչքանը, բնականաբար 100%-ից ոչ պակաս։ Գետաշենում մոտ 15 հակակարգտակայան կա, բոլորն էլ այգիների անմիջական հարևանությամբ։ Նախորդ տարիներին, երբ կրակում էին, բյուրեղները կաթիլներ էին դառնում և թափվում ցած։ Եթե այս տարի էլ կրակեին, գյուղացին բողոքելու պատճառ չէր ունենա։ Հակակարգտային ծառայության արմավիրի կենտրոնում չեն հավատում, որ գյուղացիները կրակոցի ձայներ չեն լսել։ Աննախադեպ օր է եղել, ասաց կենտրոնի պետը։ Մոտ 22 ամպ միանգամից կուտակվել է արմավիրի երկնքում, բայց կայանները հասցրել են արձագանքել։ Մենք բոլոր կայանները կրակել ենք։ Մեր մոտ գրանցում է, այնտեղ ամպը երբ որ հեռու է եղել, ես մի պա, ասենք 2-3 րոպե անջատել եմ կայանները, որ այդ գազի ճնշումը վերականգնվի։ Կայաններ կան, որ 1000 հատով կրակել են, այդ նշանակում է, որ գազը չի հասցնում, հեղուկ մասայից դառնա օդ գազ, որ ճնշում ապահովի, հոսանքի տատանումների, բանի, ստեղ կամպտը փչացավ, լակատերը փչացավ, 20-25 րոպե մենք տվյալներ չենք ստացել, հետո միանգամից բոլոր տվյալները բերեց, բայց որ բոլոր կայանները չեն աշխատել, դերը հայտ համաձայն չեն։ Մեր նկարահանման պահին Գետաշենի երկինքը նորից պատվեց կարկտաբեր ամպերով, գյուղացները լարեցին լսողությունը և մնացին կրակոցի ձայներին սպասելով։ Հիմա նայեք, այսա կարկուտը կարող է մի ժամից գա, բայց մի հատ կարկուտի ապարատ չկա, սաղ կողերը կարկուտի ապարատն է դրած, ոչ մի հատ չի կրակում։ Հակակարգտային ծառայության արմավիրի կենտրոնի պետը չբացառեց, որ 1-2 կայան անսարք լինեն, ասաց մասնագետների խումբը դրանք կվերանորոգի և կկարգավորի գազի ճնշումը։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեջ։